Պարոն Վարուսյան, ձեզ ցույց են տվել վկայականներ։ Ձեզ ցույց են տվել։ Ցույց են տվել, ուղղակի ես ճանաչում եմ քննիչին դեմքով, այդքան մնացածը այսպես ու ունենք նաև դատարանի անպատասխան որոշում։ Պետք է բարդ ասել, ներկայացել են թե չէ։ Ամեն դեպքում ճիշտ ասած որոշումը ծանոթացեք ուզարկությունը սկսենք, հա։ Հարգելի հետևորդներ, նշեմ, որ այս պահին ոստիկանության քրեական հետախուզության վարչության ծառայողները խուզարկություն են իրականացնում Պահեստազորի փոխգնդապետ Արամ Գրիգորյանի բնակարանում, հիմա խոսենք նրա հետ, նշեմ, որ փաստաբանի հետ արդեն իսկ խոսեցինք, դուք որևէ ասելիք ունեք։ Ոչ, չգիտեմ ինչի համար։ Պարոն Վարուսյանն ասաց, որ երբ մուրացկաններին գումար եք բաժանել, այդ գործի հետ է կապված, այսպես ենթադրյալ փող բաժանել։ Այդ մուրացկանները, ասենք, միշտ էլ քաղաքում տարբեր տեղեր կարելի է հանդիպել իրանց, ասենք, միշտ էլ օգնել եմ մարդ են չունելության խնդրը, իրանցին 100 դրամ, 1000 դրամը օգնել եմ տարբեր մարդկանց։ Դա ինձ թվում է քրեորեն պատժելի արարք չի, ասենք, մուրացկանին օգնելը։ Թող մուրացկաններին կանչեին, հարցնային, կամ էլ իրանք ամբողջ օրը կառավարության դեմ են, կամ եսիմ ազգային ժողովի դեմն են, ինձ թվում է դժվար չի իրանց մոտենան, ասենք, իրանցից էլ կուզեն, թող փորձեն։ Դուք տանը չեք եղել, մանկահասակ երեխաներ են կարծես նաև ներսում հիմա։ Չէ, ոչինչ, նորմալ է, ամեն ինչ, քանդեր չկա։ Իսկ ինչի հետ եք կապում այս ամենը, հա՞։ Չեմ կարա պատկերացնել։